մտանք բարևելուց հետո առաջիվանը, որ դեսպանին ասացինք, ասացինք թույլատրեք, խնդրում եմ մեր հայկական լրատվականներին, որպեսի ներս մտնեն, ասեց, որ լրատվականների մուտքը այս պահին չի կարելի, չգիտեմ ինչով պայմանավորվեց, բայց այդուհանդերձ իմ համար շատ ցավալի էր, ես կուզեի, որ մեր լրատվականները ներկա լինեին, որովհետև եթե երեք Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան մոտ իրենց ընդունելությունը մեզ ոչ մի ձև չգոհացրեց, այսօր Եվրամիության դեսպանի ընդունելությունը բավականին բարձր մակարդակի էր, պատասխանները բավականին հստակ էր, չնայած որոշակի բախումներ եղան տերմինալոգիայի ոչ ճիշտ ձևակերպումների հետ կապված, այդուհանդերձ մենք խոսեցինք ինչի մասին, խոսեցինք, որ Եվրոպական Միությունը, Եվրոպական բոլոր կառույցները այսօր նույն լրության քաղաքականությունն են վարում, որը վարում է 2016 թվականի օրինակ ապրիլյան պատերազմի ժամանակ, եւ ինչ էր ստացվում, որ 2016 թվականին մեր գերիների նկատմամբ, մեր դիակների նկատմամբ անարգանքը, մեր գերիների նկատմամբ խոշտանգումը, որը ՄԱԿ-ի մարդու իրավունքների Արցախի եւ Հայաստանյան պաշտպանները ներկայացրել էին հենց միջազգային ատյաններ եւ բոլորը մնացել էին անպատասխան, բոլորի արդյունքում Ադրբեջանի նկատմամբ որևէ սանկցիա, որևէ պատժամիջոց չէր կիրառվել, եւ այսօր նրանք ասում են, որ մենք այն տեսանյութերը, այն նկարը, մենք ի դեպ դեսպանին այս նկարը ցույց տվեցինք, ասացինք, որ տեսեք, թե ինչպես են վարվում մեր գերիների, մեր զոհերի հետ, ինքը ասեց, որ մենք տեսել ենք բոլոր տեսանյութերը, մենք ծանոթ ենք ամենիչին, ավելի մանրամասն, բոլորը ներկայացված է Բրյուսել, բոլորը այնինչ դուք գիտեք, մենք արդեն ներկայացրել ենք, եւ հույս հայտնեց, որ կհնչի գնահատական, երբ մենք պնդեցինք, որ վերջի-վերջո դուք ապրիլյան պատերազմի ժամանակ որևէ գնահատական չեք հնչեցրել, որովհետեւ ապրիլյանի ժամանակ էլ բարբարոսությունները մեր ազգի նկատմամբ քիչ չեն եղել, եւ դուք լռել եք այն ժամանակ, որովհետեւ փաստերը շատ էին, փաստերը խոսուն էին, նա ընդամենը մտահոգություն հայտնեց, ի դեպ ասեց, որ համակրանքը ձեր ազգի նկատմամբ է, Եվրոպայում բոլորը գիտեն, որ պատերազմը Թուրքիայի ձեռամբ սկսել է Ադրբեջանը, այն հարցին, թե երբ գիտեք, ինչու եք ձեր առաջի ելույթում դա Տիկին Բախշյանը նշեց, հայկական կողմին որակել ագրեսոր եւ միայն մեր արտաքին գործերի նախարար Զորաբ Մնացականյանի ի պատասխան հայտարարությունից հետո մեղմել եք ձեր հաջորդ հայտարարության տեքստը, այստեղ դեսպանը մի քիչ կարկամեց, բայց ասեց, որ Եվրոպայի որոշումներն էլ Եվրոպական Միության միակողմանի չեն ընդունվում, 20 եւ ավել երկրներն են այնտեղ գնահատականը վերջնական հնչեցնելու, մեզանից միայն կախված է այս պահին Բրյուսել ներկայացնել ձեր տրամադրած փաստերը եւ հուսալ, որ Եվրոպական Միության այդ 20 եւ քանի երկրները կհնչեցնեն արդարացի գնահատական։ Մենք էլ այս պահին հուսանք, որ չստացվի այնպես, որ օրենքը դարձյալ ուժեղի կողմը լինի, նաև նավթ ունի եւ Եվրոպային հնարավոր է նավթ տալ, իսկ մենք Եվրոպային կարող ենք միայն մեր մշակույթը տալ եւ տալ իրենց քաղաքակրթության սկիզբը։ Ձեր ձեռքի տակ տեսանյութերը ցուցադրեցիք, թե դա հնարավոր չէ։ Մենք թույլ չտվեցին նույնիսկ հեռախոսը առաջ տանել, բայց մենք տեսանյութը բովանդակային առումով ներկայացրեցինք, ասացինք, որ նույնիսկ նամակ չենք բերել նրա համար, որ նամակում հնարավոր չէ ներկայացնել այդ տեսարանը, ես չգիտեմ, կան արդյոք բարեր, որոնցով կարելի է նկարագրել, թե ինչպես են կապում հայ գերու բերանը եւ ինչպես են դանակով հատ-հատ նախ կաշին հանում, հետո ես չգիտեի դա կարելի էր բարերով արդյոք ներկարագրել, եւ դեսպանն ասեց, որ հավատացեք, ես ավելի վատ տեսանյութեր եմ տեսել, ես վստահ եմ, որ նրանք ավելի շատ ինֆորմացիա ունեն, բայց չգիտեմ ինչու վստահ չեմ, այդքան ինֆորմացիա ունենալով, Ադրբեջանին այդքան քաջատեղյակ լինելով, վստահ լինելով, որ Հայաստանի վրա ի դեպ շեշտեցինք, որ պատերազմական հանցագործությունների մի քանի կետով Ադրբեջանն այսօր պետք է դատապարտվեր, դրանցից մեկն էր նաև արգելված զենքով հայկական կողմի վրա կրակելը, ասեցի, դուք գուցե չեք ճանաչում Ադրբեջանը, բայց Հայաստանը վերջի-վերջո ճանաչում եք, եւ այսօր Եղարքունիքի մարզի երկու դպրոց Ադրբեջանի հրետանակությության
արդյունքում դա ավերվել է, ձեզանից ոչ ոք գնահատական չի ինչեցրել հայկական կողմի վիրավորների քաղաքացիական, հայկական կողմի քաղաքացիական զոհերի մասին, բայց փոխարենը երբ Գանջայի վրա մի պայթյուն եղավ, այն էլ ասեցի, որ խնդրում ենք Եվրոպայում բացածրեք այն ձայնը, որ դա եղել է միայն հայկական կողմի վրա կրակոցին ի պատասխան, որպեսզի մի փոքր, երբ դուք չեք հանդիսանում զսպաշապիկ նրանց համար, մենք կարողանանք ասել, որ երբ դուք եք մեր խաղաղ բնակչության վրա կրակում, դա կարող է պատասխան ունենալ։ Ինչու որոշեցիք, որ Գյանջայում հայկական կողմի արված ագրեսոր դիրքորոշում է, իսկ Հայաստանի նկատմամբ կատարվածին դուք լռեցիք։ Սա մեր համար, իհարկե ասում եմ, դեսպանի պետք է ազնիվ լինենք, գոնե մեր ընկերների և մեր հանրության նկատմամբ, դեսպանի դիրքորոշումը չափից դուրս հայանպաստ էր, սա տեսանելի էր, Երտիկին Բաշյանը չկարողացավ զսպել արդյունքները և ուզվել էր, ես զգացի, որ փոխադարձ ուզվել էր նաև դեսպանը։ Երբ ասեցինք, որ դուք վերջիվերջո այս տարածաշրջանում մշակույթի երաշխավորն եք, կրթության երաշխավորն եք, և Շուշիում մի ամբողջ մշակույթ է կործանվում, ասեց, ես տեսել եմ, ես մեծագույն ցավ եմ ապրել Շուշիի Ղազանչենոց վանքի կապակցությամբ, մշակույթի տան կապակցությամբ։ Ամեն դեպքում հուսանք, որ Եվրոպան և Բրյուսելը այդ մի քանի տերությունների հետ գոնե այս անգամ իրենց կյանքում գոնե մեկ անգամ կկայացնեն արդարացի որոշում։ Մնացածն Արսինե Թողամալերին։ Իհարկե դեսպանի կարեկցանքը նկատելի էր, բայց այնուամենայնիվ նա պնդում էր Եվրամիության տեսակետը, այն է միջազգային օրենքներով ընդունված, տարածքային ամբողջականության թեման մասնավորապես շեշտվեց, բայց մենք ավելի քան կարևոր համարեցինք ազգերի ինքնորոշման հարցը, նշելով, որ աշխարհի քաղաքական քարտեզի վրա տարիներ շարունակ այդում է պետություններ, և նշեցի, որ խորհրդային միության փլուզումից հետո, ինչպես որ Ադրբեջանը, Հայաստանը, Վրաստանը և այլ երկրներ հրճակել են իրենց անկախությունը, այդպես էլ Արցախն է հրճակել անկախությունը, որը պետք է միջազգայինորեն ճանաչվի, և հիմա դրա լավագույն ժամանակաշրջանն է, որովհետև տարածքային ամբողջականություն չի կարող դիտարկվել խորհրդային միության փլուզված տարածքի հիման վրա։ Նույն այդ սկզբունքով, եթե այդպես եք առաջնորդվում, ես նշեցի, որ Օսմանյան կայսրության մի անբաժանելի մասն է եղել արևելյան Եվրոպան։ Եթե դուք առաջնորդվում եք տարածքային ամբողջականության հարցով, ապա պետք է Օսմանյան կայսրության տարածք համարել նաև արևելյան Եվրոպայի մի տարածք, որը դուք համառորեն մերժում եք և անտեսում եք։ Եվ այստեղ շատ կարևոր է, բայց այնտեղ մի կարևոր բան եղավ։ Ասեցի տարածքային ամբողջականություն և ազգերի ինքնորոշում։ Ոնց եք դուք այդ երկու սկզբունքները հասկանում, պատկերացնում, ասեց, այդ այդտեղ է խնդիրը։ Ասեց, այդ խնդիրը գրել եք, բերել եք փաթաթել մեր գլխին, բա մենք ինչ անենք։ Այո, ասեց, այդտեղ խնդիր կա։ Եվ Եվրոպական միությունը դեպիվս այո, Արցախն համարում է Ադրբեջանի տարածքային, որ Ադրբեջանը Արցախը համարում է միայն տարածք առանց հայ բնակչության։ Սա խնդրեցինք զեկույցում անպայման նշել, որովհետև Ադրբեջանի համար Արցախը տարածք է առանց հայ բնակչության, իսկ դա ցեղասպանության առաջին ցուցիչներից մեկն է, այսինքն հայ բնակչության 150,000 մարդու իրավունք ոտնահարելով փորձում են առաջնային դարձնել տարածքային ամբողջականության հարցը։ Եվ մի կարևոր բան էլ նշեց, որ այս բոլոր ռազմական հանցագործության վերաբերող կադրերը, երևույթները և փաստերը ֆիքսվում են, նշեց, որ դա բավականին երկարատև գործընթաց է, և միջազգային կառույցները, գերտերությունները մշակում են այդ փաստահավաքումը, որպեսզի Ադրբեջանի և Թուրքիան միջազգային ռազմական դատարանում նաև այդ պատերազմական հանցագործությունների համար պատասխանատվություն կրեն։ Եվ նշեց, որ Եվրամիությունը նաև այժմ քայլեր է ձեռնարկում Թուրքիայի ղեկավարության, Ռուսաստանի ղեկավարության հետ այս պատերազմը հնարավորինս արագ դադարեցնել, որ ռազմական գործողությունները դադարեցնելու ուղղությամբ և բանակցությունների սեղանի շուրջ նստելու քայլեր ուղղությամբ։ Վերջում, որպես ամփոփում, մենք դարձյալ դեսպանին շեշտեցինք, որ Արցախյան հարցը ունի ընդամենը մեկ լուծում, և դա Արցախի ճանաչում է։ Որքան էլ դուք փորձեք անտեսել, որքան էլ դուք փորձեք այս թեման շարունակական ձգեք, սա շարունակական պատերազմի
տեղի եք տալիս եւ Արցախը ունի մեկ լուծում եւ դա Արցախի ճանաչումն է, Արցախին ինքնորոշում տալը։ Արցախի ճանաչում եւ Արցախը պետք է դառնա այն պետությունը, որը պայքարում է միջազգային ահաբեկչության դեմ եւ նշեցինք ահաբեկիչներ, այդ նույն ահաբեկիչներ, որ օրեր առաջ Ֆրանսիայում ուսուցիչ էին գլխատում, պայթյուններ են իրականացնում եվրոպական, ռուսական տարբեր քաղաքներում, համայնքներում, այդ նույն ահաբեկիչներն ամբողջ աշխարհն են պայթեցնելու եւ սա միայն հայ ժողովրդի ու հայի ու արցախցու պայքարը չէ, սա քաղաքակիրթ մարդկության պայքարն է ընդդեմ ահաբեկչության, ընդդեմ տերորիզմի եւ պանթուրքական այդ զազրելի ու գարշելի քաղաքականության, որը ընդամենը տարածք գրավելու եւ Էրդողանը նորօրյա կայսր իրեն հրճակելու այդ ստոր քաղաքականության շարունակությունն է։